պատերազմ եւ խաղաղություն ժամանակակից աշխարհում։ Ուրեմն պատերազմ եւ խաղաղություն երբ գիտեք Լև Տոլստոյին, Լև Տոլստոյի պատերազմ եւ խաղաղություն վեպը ամենահաստ վեպերից մեկն է։ Այսինքն նու կարող եք պատկերացնել, թե դրա մասին ինչքան կարելի է խոսել։ Բայց մենք խոսենք ժամանակակից աշխարհում։ Ընդհանրապես համարում է, որ ժամանակակից աշխարհը ժամանակակից աշխարհի քաղաքական սկզբունքները ձևավորվել են Վեստֆալյան համակարգի ուրեմն ձևավորվել են Վեստֆալյան համակարգի շնորհիվ։ Ընդ որում Վեստֆալյան խաղաղության այդ համաձայնագիրը կնքվել է 30-ամյա պատերազմից հետո։ Ինչու, օրինակ, ասենք կարևոր է 30-ամյա ասենք այդ պատերազմ։ Դա հատկապես մեր հետ կա թողել գերմանացիների վրա եւ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը մի քանի տարի առաջ այսպիսի բան ասեց, որ բանը մերձավոր արևելքում պետք է Վեստֆալյան համակարգ։ Ինչու, որովհետեւ լոգիկան որն է, որ օրինակ ասենք թե ինչ որ մենք տեսնում ենք այսօր մերձավոր արևելքում, դա 30-ամյա պատերազմի կրկնությունն է։ Ընդ որում, որ ասում ենք մերձավոր արևելք, իհարկե ասենք նկատի ունենք նաև Հայաստանը եւ մյուս երկրները։ Ուրեմն 30-ամյա պատերազմը հիմնականում ընդգրկեց Գերմանիայի տարածքը, խլեց բնակչության 1/4-ից մինչև 1/3-ը, Գերմանիան տնտեսապես ավերվեց եւ այլն։ Ինչն էր սակայն այդ զոհերի մեծ քանակի պատճառը։ Ոչ թե ասենք որ մեծածավալ պատերազմներ էին գնում, այլ հակառակը, որ գնում էին փոքր պատերազմներ, մանր-մունր պատերազմներ, բայց այդ ոնց են ասում, այդ համատարած բռնության մթնոլորտում ուրեմն սկսեցին տարածվել սովը եւ համաճարակը։ Սովը եւ համաճարակը եւ կարելի է ասել, որ այսպես ավազակությունը կամ չգիտեմ էլի համաճարակներն ու սովը ավելի շատ զոհեր տարան, քան կանոնավոր ռազմական գործողությունները։ Այսինքն կարելի ասել, որ Վեստֆալյան, այս էլ գերմանացի դյուրերի ապոկալիպսիսի 4 բաները, եւ այդ պատճառով ուրեմն բան եղավ, ստեղծվեց Վեստֆալյան համակարգ։ Շատ կարևոր է Վեստֆալյան համակարգը, ինքը կարելի ասել բաղկացած էր տեսական առումով 3 կարևորագույն մասից։ Մեկը իհարկե դա Մյունստերի եւ Օսնաբրուկի խաղաղ պայմանագրերը էին։ Ինչով են կարևոր այդ խաղաղ պայմանագրերը, որ փաստորեն հաստատվեց խաղաղության եւ պատերազմի նոր կարգ։ Կարևոր է, որ ասենք Վեստֆալյան այդ խաղաղության այդ սիստեմում տեղ տրվեց նաեւ ազգերի ինքնորոշման իրավունքին։ Այսինքն ճանաչվեց Նիդերլանդների եւ Շվեյցարիայի անկախությունը եւ իրենք դարձան ուրեմն եվրոպական համակարգի մի մասը, ինչը փաստորեն բան էր։ Պետք է ասեմ, որ Ռոմ Պապը խիստ դրգոհ էր այդ ամեն ինչից եւ իհարկե ասենք թե հրաժարվում էր ընդունելու։ Ուրեմն Հուգո Գրոցիուսի De Jure Bello Occupatis Libre Tres տրակտատը։ Ուրեմն երրորդը դա պետական քաղաքականության փորձը 10-րդ դարի կեսերից սկսած։ Ուրեմն համակարգը 3 էլեմենտ է իր մեջ ներառում։ Ուրեմն ինչ է նշանակում Վեստֆալյան համակարգ։ Դա նշանակում է հետևյալը, որ կարելի ասել ինչ սկզբունքներով էր գործում բանը, միջև Վեստֆալյան համակարգը, քաղաքական համակարգը ինչ սկզբունքների էր հետևում։ Ինքը հետևում էր բարձր բարոյականության, իհարկե կրոնական սկզբունքներից դուրս եկող բարձր բարոյական սկզբունքներից։ Ուրեմն կարելի ասել, որ Վեստֆալյան համակարգի շնորհիվ այդ բարոյական եւ կրոնական սկզբունքները փաստորեն
օրենքից դուրս հայտարարվեցին։ 17-րդ դարը նրանով այն բանով, որ քաղաքականությունը դարձավ ռացիոնալ։ Ինչի շնորհիվ առաջին, որ ներդրվեց համընդհանուր ուրեմն իրավական համակարգ։ Օրինակ, ամեն մի գյուղ, ամեն մի քաղաք, կներեք, ամեն մի մայլա ուներ իր ստատուսը։ Կամ ոնց են ասում անգլիացիներեն state-ը։ State պետք է հասկանաք թե ինչ է նշանակում։ State նշանակում է, որ կներ чужой монастырь своим уставом не ходит։ Այսինքն ամեն մի տեսակի բան ստատուս ուներ իր ուստավը։ Եվ կարելի ասել, որ այդ ամբողջ իրավական համակարգ, որ ասում ենք, մենք նկատի ունենք, որ բոլոր իրավական նորմերը ստանդարտизированы։ Մյուսը դա բյուրոկրատացումն էր, այսինքն, որ այլևս որոշումները նկատի ունենք կառավարման մասին որոշումները ընդունում էին բյուրոկրատները, այսինքն մարդիկ, որոնք կարճ ասած իշխանություն չէր, ոնց են ասում դա исполнительная власть իմաստով, այսինքն գործադիր իշխանություն տրվեց բյուրոկրատների։ Մյուսը դա այդ դրամավարկային համակարգ։ Դրամավարկային համակարգը նշանակում էր հետևյալը, որ ոնց ասեմ, հայերը բառ օգտագործում են շատ հետաքրքիր, գիտեք չէ՞ նալոգ բառը ինչ է նշանակում։ Դա ռուսերեն բառը նշանակում է հարկ, բայց հայերենում նալոգ բառը օգտագործում են ուրիշ իմաստով, այսինքն տուրք իմաստով։ Հասկանալի է ձեզ։ Հիմա կարճ ասած եվրոպական այդ ֆինանսական համակարգը անցում կատարեց նալոգից հարկերի։ Այսինքն իրանք դարձան հավասար, նույնական, ստանդարտացված եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այդ ամբողջը նշանակում է մի բան, որ քաղաքականությունը դարձավ ռացիոնալ։ Ուրեմն Վեստֆալյան համակարգ ասելով մենք նկատի ունենք մի բան, որ պատերազմը եւ քաղաքականությունը դարձան ռացիոնալ։ Ես մի անգամ վերջերս հոդված եի գրել, բախտը ինչ բան է, ռիսկը ինչ բան է, կարելի ասել, որ այդ եվրոպական համակարգում անցում կատարվեց, ուրեմն բախտի կամ խսմատի համակարգից դեպի ռիսկի համակարգ։ Հա։ Ուրեմն ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում, որ քաղաքականությունը պետք է լինի ռացիոնալ։ Այսինքն ռացիոնալ դա նշանակում ես կարող եմ նստել ու հաշվարկել, բայց հաշվարկելու համար պետք է կանոններ լինի։ Օրինակ ասենք ոնց են ասում, ոնց որ օրինակ շախմատում կան կանոններ։ Ուրեմն դու կարող ես նստել մտքում հաշվարկել, թե հաջորդ քայլը որը կլինի։ Բայց եթե կներեք, ասենք կանոններ չկան, ուրեմն ոնց կարող ես շախմատում օրինակ քայլերը հաշվարկել։ Ուրեմն, եթե դառնանք ինչ բաներ պատերազմը, ուրեմն միջնադարում։ Դե պարզ է, որ թագավորներ պատերազմ են մղում։ Բայց նույն Ֆրանսիայում բարոնները անընդհատ իրար դեմ պատերազմ էին, որտեղ կներես էներ չել նայել, կներես հալ են գողացել եւ այլն, մի կաթիլ մեղրի պատմությունը կներես միշտ այնտեղ բերում էր պատերազմը։ Ուրեմն հետեւյալը գոյություններ բարձրագույն հեղինակություն միջնադարում։ Դա Հռոմի պապներ մի կողմից, մյուսը կայսերը, որը այն ժամանակ Վիեննայում էր նստում։ Հիմա եւ կայսերը ու բանը Հռոմի պապը նստում որոշում էին, ճիշտ է արդյոք, որ այդ մարդը գնացել է կռվել այն մեկի հետ, թե ոչ։ Ուրեմն հիմա նոր համակարգը արդեն չունի, ոնց են ասում, այսինքն վերին դատական ատյան, վերին բարոյական ատյան կարելի ասել, որտեղ ավելի վերև իհարկե Հիսուս Քրիստոսն է նստած։ Հա։ Ուրեմն այստեղ Եվրոպան բաժանվեց սուվերենների։ Ես սուվերենը ինքն էր որոշում։ Պատերազմ հայտարարել, թե մնալ խաղաղության վիճակի մեջ։ Ուրեմն, սա հասկանալի է։ Այսինքն ինքը պետք է որոշումներ ընդունել։ Հիմա խոսենք այդ կանոնների մասին։
ուրեմն պատերազմը բարելը չպիտի կատարվի, ասենք, որ պատվի համար, կրոնական համոզմունքների համար, չգիտեմ, բանի համար, ազգային ազգագրական չպիտի լինի ներողություն արտահայտությանս համար։ Այդ պետք է ենթարկվի պետության ռացիոնալ շահերին։ Ուրեմն, եւ այդ առումով այդ տարիներին ձևավորվեց մի տեսություն, որը ասենք են ժամանակակ հակետն է։ Դա կոչվում է ազգային շահի կամ ոնց են ասում national interest-ի, հա, ուրեմն բաններ։ Ընդ որում տարբեր երկրներում այն տարբեր ձև, ասենք Անգլիայում մի ձևով, բանում մի ձևով, հա, ընդ բանում։ Գերմանիայում հիշեցնեմ, որ բյուրոկրատիան Եվրոպայում բանը Գերմանիան կոչվում էր ոստիկանություն, պոլիցիայի։ Հա, եւ այն ժամանակ օրինակ շատ գրքեր էին գրվում ոստիկանության մասին։ Ուրեմն ինչի համար պետք կարևորվում Հուգո Գրոսի գիրքը։ Ուրեմն բանը պատերազմի եւ խաղաղության իրավունքի մասին։ Ուրեմն այնտեղ ինքը ձևավորեց այն ինչ որ մենք անվանում ենք պատերազմի եւ խաղաղության խնդրի ռացիոնալացում։ Ուրեմն ինչու համար պետք է մղել պատերազմ։ Պատերազմը հստակ նպատակ ունի, որպեսզի կնքվի խաղաղության պայմանագիր։ Այսինքն ոնց ասեմ ձեզ, ինքը նման չի վենդետայի, որ կարող անվերջ լինի։ Միշտ ինքը ավարտվում է բանով։ Այսինքն ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ սովերենը ստրատեգիական հարց է դնում։ Արդյոք ինձ ձեռնտու է պատերազմը, թե ինձ ձեռնտու չի պատերազմը։ Ուրեմն դա նորմատիվ չէր։ Հասկանում եք, գնանք ազատենք Երուսաղեմ, օրինակ, նորմատիվ պատերազմի օրինակ։ Ուրեմն այս առումով պետք է ասենք, ինչ է նշանակում նաև ռացիոնալ հաշվարկ։ Ռացիոնալ հաշվարկ նշանակում է, որ դու պետք է հաշվես վնասը եւ օգուտը։ Այսինքն, եթե այդ պատերազմի վրա ծախսելու ես, ասենք, 1 միլիոն, պետք է կնես գոնե 1.5 միլիոն եկամուտ գա, բայց ինչ ես մղում, նո լիվր նկատի ունեմ, էլի, ասենք, եթե ֆինանսիոնաբան անում։ Ուրեմն նորից այստեղ նշված է, ուրեմն պետք է ծառայեն պետության շահերին։ Այս առումով որևէ դատողություններ բարոյական կարգի կամ կրոնական կարգի կրկնում եմ, ուրեմն պետք չէին։ Մյուս կարևորը քաղաքացիական պատերազմները արգելվում են։ Ինչու՞։ Որտեղ քաղաքացիական պատերազմի ժամանակ կանոններ չկան։ Ուրեմն ինքը չի կարելի ռացիոնալացնել։ Օրինակ եւ այլն, էլի մի քիչ ճայնացա, բայց ոչինչ։ Ուրեմն Վեստֆալյան համակարգը իհարկե զարգացավ դարերի ընթացքում եւ ունեցավ բազմաթիվ կարևոր նվաճումներ։ Այսինքն ոգի կարելի ասել Վեստֆալյան շատ կարևոր էր։ Եվ այդ Վեստֆալյան ոգու ծածկվել Հագայի կոնվենցիան, պատերազմի մասնակիցների իրավունքի մասին, եւ իհարկե Ժնևյան կոնվենցիան, որը ասենք այն մարդկանց մասին է, ովքեր ուղղակի չեն մասնակցում, ուրեմն պատերազմին։ Ինչ է նշանակում Վեստֆալյան ոգի։ Դա նշանակում է, եթե դու օրինակ ասենք ինչ որ բան են, ասենք Ադրբեջանը եւ Հայաստանն են, չէ՞, բանակցություններ են վարվում։ Բանակցությունները դա նշանակում է, որ հավասարեցվում է խաղաղության պայմանագրին։ Ըստ Վեստֆալյան ոգու նորից է։ Եթե օրինակ այսինքն բանակցությունները հավասարեցվում են, ամեն տեսակի օրինակ խաղաղադադար հավասարեցումը խաղաղության պայմանագրին։ Դա Վեստֆալյան ոգին է, որ հավանաբար ասենք թե պետք է որ ասենք մարդիկ, որոնք գրում են պատերազմի մասին, հասկանան, բայց դա հնարավոր է այն դեպքում, որ ըստ Վեստֆալյան պայմանագիրի էությունը կայանում էր նրանում, որ պատերազմներ կարող են մղել միայն պետությունները։ Եվ միջև հիմա էլ միջազգային իրավունքի մեջ
միայն բաներն են, չէ՞, պետություններն են։ Այդ մենաշնորհը ունեն։ Ուրեմն ինչու հիշեցինք այդ նալոգի եւ հարկերի մասին։ Պետք է ասեմ դες, որ եվրոպական ուրեմն քաղաքակրթությունը ի տարբերություն օրինակ Չինաստանի կամ Հնդկաստանի, ուրեմն ինքը տեխնիկական տիպի քաղաքակրթությունն է։ Դրա համար չէ, ասենք Մարտին Հայդեգերը գրել տեխնիկայի մասին այդքան շատ։ Ինքը ասել է, որ այդ ամբողջ մետաֆիզիկան, փիլիսոփայությունն եւ այլն, ոնց են ասում, միջև հիմա դա տեխնիկայի փիլիսոփայությունն է։ Դա տեխնիկայի, այսինքն ամբողջ եվրոպական մետաֆիզիկա միշտ մտածել է տեխնիկայի մասին, ուրիշ բանի մասին չի մտածել։ Սա նշանակում է, որ անընդհատ գնում է ռազմաարդյունաբերական, ուրեմն համալիրի զարգացում, որովհետև բանակները դառնում են շատ ավելի բարդ կառուցվածքով։ Տեսեք, առաջ ոնց էր, օրինակ նույն հայկական, ասենք թե հայերի մոտ, բանը հայրը իր հողերը հանձնում էր մեծ որդուն, դե դրանից բացի մի 6-7 տղա ուներ, նրանց մի հատ ձի էր տալիս, բան էր տալիս, կալչեմ, թուր եւ այլն, դե ասում էր հայրը գնա պատերազմ։ Պատերազմիկ ինչքան էժան բան էր պատերազմը։ Ով նետո աղեղ կամ թուր ունի, կարող է գնալ պատերազմ։ Ուրեմն, եւ սկսած 15-րդ, 16-րդ դարից պատերազմի արժեքը խիստ մեծանում է։ Հա, բալականի թանկ էր, բայց չես ամատի։ Հա, բայց դա պայմանավորված է։ Հա, բան չունեմ ասելու, դե դրել մի գյուղ է ծախում էին, տղու համար բան է, զենք ուզրա էին գնամ, հարդ չի, բայց տեսեք ոնց է, օրինակ ասենք, վերցեք բանը, դղյակները, չէ, օրինակ ասենք բանը, բարոնը նստում է դղյակում, գալիս հարցակում է և այլը, հիմա արդեն դղյակները չէին օգնում, օրինակ տնտանոթների դեմ, հարկավոր էր ամրոցներ, ուրեմն զորքերի քանակը աճում է, որտեղ անդադ զորքերը դառնում են ավելի ու ավելի մասնագիտացված եւ այլն։ Ինչ է նշանակում։ Առաջին, այսինքն պատերազմ վարելը ինքը կապվում է հարկային համակարգի հետ։ Այն երկրները կարող են լավ պատերազմ վարել, որոնք ունեն լավ հարկային համակարգ։ Օրինակ ինչպես Ֆրանսիան կամ Անգլիան։ Այն երկրները, որոնք չեն կարողանում հարկեր հավաքել, ինչպես օրինակ Ռեջպոսպոլիտան, ուրեմն իրանք ինչ պետք է լինեն, պետք է վերանան։ Եվրոպայում, ասենք ամեն ինչ որոշում են 5 երկրներ։ Ինչի համար 5 երկրներ, որտեղ բանն է։ 3-ը 2-ի դեմ սովորաբար, այդպիսի բանով, բայց այդ ուրիշ։ Ուրեմն սա նշանակում է, ուրեմն մեծ ֆինանսներ, ուրեմն պատերազմի հնարավորություն կարող են ունենալ միայն տարածքային խոշոր պետությունները։ Սա կարևոր է։ Ուրեմն պատերազմը թանկ հաճույք է։ Եվ այդ որ պատերազմի պետք է լինի, ավելի թանկ հաճույք դարձավ հատկապես արդյունաբերական հեղափոխությունից հետո։ Այստեղ ոչ միայն դու պետք է ունենաս, ասենք, լավ կանոնավոր բանակ, մեծ բանակ եւ այլն։ Ավելացա մի գործոնել, դու պետք է տեխնոլոգիական առաջատար երկիր լինես։ Միջև, օրինակ, արդյունաբերական հեղափոխությունը կարելի ասել, ասենք Օսմանյան կայսրության կամ Եվրոպայի տեխնոլոգիաները համարյա թե իրար հավասար են։ Նույն տեխնոլոգիաներ են օգտագործում։ Արդյունաբերական բանից հետո, ուրեմն հեղափոխությունից հետո, ասենք Չինաստանի եւ Եվրոպայի բանը հարաբերակցությունը ուժային կտրուկ փոխվեց։ Ընդ որում, այդ տեխնոլոգիական զարգացումը, որը գագաթնակեց պետք է համարել ատոմային ռումբը, ուրեմն այդ բերեց այն բանի, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո պատերազմ, նկատի ունենք իսկական լուրջ կարգին պատերազմ էլի, ոնց որ օրինակ առաջին երկրորդ համաշխարհայինները, կարող են վարել միայն ՆԱՏՕ-ն
ու Վարշավայի պայմանագիրը։ Բայց այստեղ կնեք այդ երրորդ համաշխարհային պատերազմի բախտին քարկցեց միջուկային ռումբը։ Եվ այդ առումով կարելի ասել, որ սկսած 50-ական թվականներին, հատկապես 60-ական թվականներին աշխարհում հզոր պացիֆիստական շարժում կար, որը կապված էր հենց ուրեմն ատոմային ռումբի ուրեմն այդ գոյության հետ։ Շատ լավ։ Երբ որ բան եղավ, այս անհետացավ Վարշավյան պայմանագիրը, բոլորը ասենք համարյա տենց շատ երջանիկ իրանց զգացին, ասեցին հիմա արդեն պատերազմը չի լինելու։ Հա? Այո, հավերժական խաղաղություն։ Եվ դրա համար այստեղ մենք պետք է արդեն հիշենք օրինակ Իմմանուել Կանտին, ուրեմն 1795 թվականին ինքը գրում է հավերժական խաղաղություն անունով գիրքը։ Հա, կներեք մի քիչ հետ գնամ, առաջ գնամ։ Ուրեմն գիրքը անհասկանալի է, լուրջ գիրք է, թե հումոր է եւ այլն, որովհետեւ անվանումը, տեսեք, ոնց է սկսում գիրքը, ում է ուղղված հոլանդացի պանդոկապանի ցուցանակի այս երգիծական գրությունը։ Ինքը ասում է, որ սա անունը վերցրել է ինքը հոլանդական պանդոկի անունից։ Գերեզմանական պատկերի հարևանությամբ։ Ընդհանրապես դա մարդկանց մասնավոր ղեկավարներին է ուղղված, որոնք երբեք չեն կարող կշտանալ պատերազմից, բայց գուցե միայն փիլիսոփաներին, ովքեր այս քաղցր երազը ունեն։ Որովհետև գիտեք անունը բանի Կանտի տրակտատի հետարքիր է, որ ինքը նշանակում խաղաղությամբ հանգչեք։ Ոչ թե կեցե խաղաղություն, այլ խաղաղությամբ հանգչեք։ Հա, ոնց որ կասեր բանը Ֆուկույաման պատմության վերջը էլի, ճպտակ։ Ուրեմն Կանտի հիմնական, ասենք, լոգիկայի մեջ հիմնական էլեմենտները հետևյալն են, որ եթե կար ժամանակներ, որ պատերազմը նպաստում էր բանին, ասենք, մշակութային առաջընթացին, իսկ հիմա շատերն են ասում, որ մշակութային առաջընթացի չի նպաստում, բայց տեխնոլոգիական է նպաստում, հա։ Ուրեմն հակառա եւ այդ առումով ի՞նչն է պատճառը, որտեղ բանակցություն շատ է ավելացել։ Խիտ են ապրում մարդիկ, էլի, եւ պատերազմները բացի վնասից, պատերազմների վնասը հիմա ավելի շատ է, քան թե իրենց ստեղծագործությունը։ Քաղաքականությունը դարձել է գլոբալ։ Ասենք, ինչ է նշանակում, օրինակ ասենք ստրկության հարցը վերցնենք, հա, ինքը չի կարող լինի, ասենք միայն Պորտուգալիայի ներքին հարցը, ուրեմն հետևաբար հարկավոր է գլոբալ ձևով որոշել, լինել թե չլինել ստրկավաճառությանը։ Այո։ Ուրեմն մյուս կարևոր հանգամանքը, որ պատերազմը նպաստում է երկրի կոնսոլիդացմանը, որովհետև ասենք ղեկավարություն եւ այլն եւ այլն։ Հիմա ուրեմն քաղաքացիները ինքնուրույն են մտածում եւ այդ պատճառով իրենք են դարձել գործոն եւ պատերազմ այլևս պետք չի։ Այժմ ուրեմն քաղաքականության եւ սահմանության եւ ազատության հավասարությունը դառնում են քաղաքականության նոր նպատակ։ Նո, այդ էլ նշենք։ Ուրեմն այս բանը Մինսկի խումբ հավերժական խաղաղություն դա նշանակում է ինքնիշխան պետությունների միջև հարաբերությունների վիճակ, որոնք կարգավորվում են օրենքով այնպես, որ վերացվեն ռազմական բախումների հիմքերը։ Ուրեմն հավերժական խաղաղությունը դա միջազգային տենց իրավական վիճակը, որը հակադրված է ուրեմն միջազգային բնական վիճակին։ Ուրեմն որտեղ չկա դատական ակցիան, որի դատավճիռը ունենալու է օրենքի ուժ։ Տվյալ դեպքում ինքը ակնարկում է, Կանտը ակնարկում է, որ Ղարաբաղյան կոնֆլիկտի համար հարկավոր է ստեղծել ինչ Մինսկի խումբ։ Եվ Մինսկի խմբից բացի ոչ մեկը իրավունք չպետք է ունենա։
Բայց հավանաբար Գերալիևը կամ ուրիշ մարդիկ չեն կարդացել Կանտին։ Ինքը շատ դատողություններ է անում, կարելի է իրականացնել թե ոչ, եւ վերջը որոշում է, որ անիրականանալի գաղափար է։ Որտեղ օրինակ ասենք թե որտեղ ոչ մի պետություն չի ցանկանա իր ինքնաշխանությունը ու ազատությունը զիջել։ Ճիշտ է, ուրեմն կրկնակի այդպիսի միջազգային համաշխարհային կառավարություն հնարավոր չէ գոյություն ունենալ, բայց այն ռեգուլատիվ գաղափար, այսինքն դա չնայած անիրագործելի, բայց դա պետք է լինի ուրեմն մարդկանց նպատակը։ Չի կարելի հրադադար կնքել կամ խաղաղության պայմանագար կնքել միայն այն բանի համար, որ կներես այդ հրադադարի ժամանակ գնաց զենք առնել, շարունակեց պատերազմը։ Դա Կանտի համար, Կանտի համար կներես ամենա այդ բաներից մեկն է, կեղծ, ուրեմն խաղաղության պայմանագրերը։ Մյուսը, որ չի կարելի անին հանձնել բյուզանդացիներին։ Այսինքն փոխանցումը ժառանգավար եւ որպես ապրանք։ Օրինակ ասենք բանը, սովերենը որոշում է, որ հարկավոր է օրինակ բան անել, ղարսը նվիրել թուրքերին։ Այդպիսի բաներ չի կարելի անել։ Ինչ որ տարածը նրան նվիրել կամ բան անել չի կարելի։ Ուրեմն խաղաղության պայմանագիրը պետք է բացառի դիվերսիան եւ այլն, չի կարելի արտաքին վարկեր վերցնել պատերազմական նպատակով։ Ուրեմն հիմա ես կասեմ, որ այսօր պետք չի պատերազմի համար արտաքին վարկեր, ինչ է հարկավոր։ Միջամտությունը պետության այլ գորելնի եւ ինքը ասում է, որ եթե գոյություն են կանոնավոր ուրեմն բանակներ, ուրեմն կանոնավոր բանակներ պետք է աստիճանաբար վերանալ։ Միանգամից իհարկե հնարավոր չի, բայց կարելի է անդադ, ուրեմն ինքը առաջարկում է անդադ պայմանագրեր կնքել այդ բանակների կրճատման մասին։ Ուրեմն ինչ հետևանք ունեցավ ուրեմն Կանտի իդեալները։ Եթե խոսենք մեր արդիականության մասին, ապա պետք է ասեմ, որ այդ լուսավորականության այդ իդեալները խաղաղության մասին ուրեմն դեռս պահպանում են իրենց արժեքները։ Օրինակ եվրոպական պետությունների շատերը չունեն մեծ բանակ։ Մեծ բանակ։ Եվ գուցե հենց այդ պատճառն է, որ օրինակ ասենք երկրորդ համաշխարհայինից հետո Հունգարիան չի հարձակվել Ռումինիայի վրա։ Ասենք բանի համար է, ասենք վերադարձնելու իր պատմական հողերը։ Էլի, օրինակ։ Նախ եւ առաջ Կանտը դեմ էր կանոնավոր բանակին նաեւ ուրիշ պատճառով, որտեղ դա խախտում է մարդու իրավունքները։ Ասում է չի կարելի մարդուն վարձել այն բանի համար, յստիպել, որ ինքը գնա մարդ սպանի, ընդ որում վտանգի նաեւ իր կյանքը։ Դա նշանակում է մարդուն դիտել, կներեք, ասենք հրացանի նման կամ թնդանոթի նման մի հատ մեքենա։ Ուրեմն դա հակասում է մարդու իրավունքին։ Ինքը ինչ առաջարկում։ Ասում բանակ պետք է, թող բոլորը զենք ունենան եւ զենքի հետ վարվելու ունակություն։ Այս դեպքում ոնց որ օրինակ ասենք գիտեք, որ Ճապոնիայում երկրորդ համաշխարհայինից հետո արգելվեց իրեն կանոնավոր բանակ ունենալու։ Բայց ճապոնացիները բոլորն սովորում են զենք։ Նենց որ դες մի նայեք, որ Ճապոնիան բանակ չունի։ Բանն չարցակվեք վրան այնտեղ կդիմադրեն։ Ուրեմն ինչ անում, նախ եւ առաջ արդեն նշեցինք, որ շատ կարեւոր է փողը պատերազմում, ֆինանսները պատերազմում բանանալու։ Ինքը ասում էր, որ աբսոլյուտիստական համակարգում բան են անում, պատերազմական վարկեր են վերցնում, հետո չեղարկում են, կներեք փող չկա, բան եւս կոմենքո։ Բայց ինչն է այստեղ համարժեքը այդ ոնց են ասում ռազմական վարկերի, դա բանը, հիմա գազի նավթի ստացված եկամուտներն են։ Այսինքն այն ինչի մասին ինքը խոսում է, որ բանը պատերազմի ֆինանսավորումը չպետք է լինի,
Հիմա հեշտ է։ Եթե դու նավթ ունես կամ գազ ունես, ուրեմն հեշտությամբ կարող ես ֆինանսավորել քո սեփական մինի պատերազմը։ Իսկ եթե չունես, ուրեմն պետք է դառնաս պացիֆիստական երկիր կոպիտ ասած, դրտես խաղաղության։ Կանտի գաղափարները, ասենք, կամ լուսավորականության գաղափարներ, օրինակ արտացոլվել են ՄԱԿ-ի կանոնադրության մեջ։ Կանտը առաջարկում էր միավորել պետություններ, բայց այնպես, որ ամեն մի պետություն պահի իր անհատականությունը։ Դա էլ, ասենք, Եվրոմիության կարելի ասել բաներն են։ Հիմա մենք կանցնենք, քանի որ մենք անցանք, ոնց են ասում, կանոնավոր պատերազմների մասին խոսեցինք, հիմա շատ կարևոր է, որ դուք իմանաք նաև պատերազմների երկրորդ տեսակի մասին։ Այդ երկրորդ տեսակը անվանում են անկանոն պատերազմներ։ Որոնք են այդ պատերազմները։ Ասենք պարտիզանական պատերազմները, հեղափոխական պատերազմները, բայց նաև ուրեմն հակապստամբական կամ պատժիչ գործողությունները։ Նախ եւ առաջ կանդրադառնանք ոնց են ասում անկանոն պատերազմների առաջին ձևին։ Ուրեմն հեղափոխական եւ պարտիզանական պատերազմները։ Ուրեմն հեղափոխական պատերազմը դա ռազմական կոնֆլիկտն է հեղափոխականների եւ ռեժիմի միջեւ։ Ուրեմն ինքը հեղափոխական պատերազմը երկու ձև է ընդունում, կամ հետադեմ ռեժիմի դեմ պայքարել, կամ էլ պայքարել գաղութարարների դեմ։ Հեղափոխական պատերազմի առանձնահատկությունը այն է, որ այնտեղ ռազմական բաղադրիչը երկրորդական է, առաջնայինը իհարկե քաղաքականն է հանդիսանում։ Հեղափոխական եւ պարտիզանական ուրեմն պատերազմները մենք խոսում ենք իմիջիալոց։ Հասկացա՞ք ինչ մասին։ 1945-ից մինչև 1990 թվական եղած պատերազմների մասին։ Այդ թվականների։ Մենք դեռ չենք ասել 21-րդ դարի։ Եթե հետո ասենք, կներես, դա շատ կարևոր է, որպեսզի ասենք մենք մեր խաղաղասիրության ձգտումը ամրապնդենք, թվում է։ Հեղափոխականները կներեք միշտ թույլ են լինում, իսկ այդ հետադիմական ռեժիմը ունենում է լավ զինված կանոնավոր բանակ։ Ուրեմն ինչ, ոնց որ ասում են, չի կարելի գնալ եւ ճակատամարտ տալ ուրեմն հետադեմ ռեժիմի զորքերի հետ։ Ուրեմն իրանք ինչ էին անում, ստեղծում էին ուրեմն արտագրված գոտիներ եւ այնտեղ ներդնում էին իրենց մոդելը, ասենք սոցիալիստական մոդելը սովորաբար եւ այլն, ասենք հիվանդանոցներ, չգիտեմ, դպրոցներ, փոխօգնություն եւ այլն, նո այդ համակարգը դու կարող եք տեսնել այսօր օրինակ ասենք Ռոջավայում, չէ՞։ Ռոջավան այդ տեսակի բան արտագրված գոտի է, որտեղ որ իրանք ստեղծում են, ասենք նոր մոդել քաղաքական։ Շատ ավելի կարևոր է նոր մոդելը, քան թե օրինակ ասենք հաղթել գնես այս կամ այն հետադեմ զորքերին։ Դրանով է տարբերվում, օրինակ ասենք բանում Սիրիայում այդ Ռոջավան ուրիշ ուժերից։ Այսինքն, եթե ընդհանրացնենք, կասենք, որ հետևյալը պետական ռազմական ուժերը բանը գործում են գեոպոլիտիկ տրամաբանությամբ, իսկ բաները հեղափոխական ուժերը գործում են բիոպոլիտիկ տրամաբանությամբ։ Ուրեմն Մաո Ձեդունը համարվում է պարտիզանական պայքարի ամենամեծ տեսաբանը։ Եվ ինքը օրինակ հայտնի է իր պատերազմի բանի, այդ նշանավոր բանը, ասույթը պարտիզանական պատերազմի մասին։ Թշնամին առաջ է գնում, մենք նահանջում ենք։ Հակառակորդը կանգ է առնում, մենք անգստացնում ենք։ Թշնամին նահանջում է, մենք հետապնդում ենք։ Ոչ, եթե դուք բան անեք,
Ու բանը, Չե Գևարան իհարկե, էլի ինքը գրել է պարտիզանական պատերազմ գիրքը, որ կարող եք կարդալ, եթե այդպիսի բանով եք ուզում զբաղվեք։ Ուրեմն, որն է Չե Գևարայի ներդրումը պատերազմական կամ հեղափոխական պատերազմների մեջ, որ ինքը կարևորում էր հեղափոխական փոքր խմբերը, որոնք ունակ են արմատական քաղաքական հեղաշրջման։ Գևարան ասում էր, կարիք չկա սպասել մինչև հասարակությունը կհասնանա հեղափոխության համար։ Հեղափոխականների պատրաստակամությունը բանն է, ուրեմն բավարար է։ Հեղափոխական պատերազմները անհնարին են առանց հեղափոխությունների արտահանման։ Որովհետև ես ձեզ օրինակ կբերեմ բանը 19-րդ դարի վերջի 20-րդ դարի սկզբի ուրեմն բանը այդ հայկական ազգային ազատագրական շարժումը։ Ինչ էր արվում։ Ուրեմն բանը դաշնակները հեղափոխականները Պարսկաստանի տարածքում հենակետեր էին ստեղծում, որի միջոցով թափանցում էին վասպուրական կամ մուշ եւ այնտեղ վարում հեղափոխական գործունեություն։ Ուրեմն շատ կարեւոր է, որ ասենք լինի մի տեղ, որտեղ կլինի, ասենք արտաքին պետություն եւ այլն։ Օրինակ ասենք բանը Ռոդեզիայում, ասենք Մոզամբիկում էին հիմնավորված, ասենք այդ պարտիզանական ջոկատները եւ այլն։ Բանում, օրինակ ասենք ԿԲԿ-ն, չէ, քրդական բանվորական կուսակցությունը, իր բազաները իհարկե Թուրքիայի տարածքում չէր պահում։ Հիմնականում Սիրիայի եւ Իրաքի տարածքում եւ այլն։ Ու պետք է լինեն այնպիսի հարևան երկրներ, որոնք բարեկամի աչքով են նայում քո պարտիզանական պայքարին։ Մյուսը շատ կարևոր էր ուրեմն արևելյան բլոկի։ Արևելյան բլոկը ուրեմն լայն աջակցություն էր ցույց տալիս, ոչ միայն բարոյական իհարկե, ոչ միայն բարոյական, այդ բոլոր երկրների ազատագրական պայքարին։ Զենք էին մատակարարում եւ նաեւ ասենք ճամբարներ էին ստեղծում, որտեղ այդ մարդիկ մարզվում էին։ Հիմա քանի որ անցանք բան հեղափոխությանը, հիմա պետք է անցնենք հակահեղափոխական պատերազմներին։ Ուրեմն եթե կային ոնց պաստանչսկեր ուրեմն շարժումներ ապստամբական, ուրեմն կային նաև հակաապստամբական ուրեմն գործողություններ։ Եվ այստեղ կարելի ասել այդ տեսակի պատժիչ կամ հակաապստամբական գործողություններ ուրեմն 20-րդ դարի երկրորդ կեսում շատ էին։ Նո օրինակ ասենք այստեղ նշված են մի քանիսը՝ Պորտուգալիան, Անգոլա, Գվինեա, Մոզամբիկ, Ֆրանսիան, Ալժիր, Հնդկաչին, Բրիտանիան, Մալայա, Քենիա, Հյուսային Իռլանդիա, ԱՄՆ, Լատինական Ամերիկայի բազմաթիվ երկրներում, Ֆիլիպիններում, Վիետնամում։ Որն է հակապստամբական ուժային մեթոդների նպատակը՝ սպանել կամ գերի վերցնել։ Այստեղ ինչ միջոցներ կարելի է օգտագործել։ Այսպես կոչված արտագրավական տարածքների կանխամտածված ոչնչացում, ռմբակոծությունների միջոցով, թունաքիմիկատների միջոցով կամ նապալմի, ոնց որ նահանգներն էին անում, բանում, Վիետնամում։ Պաշարում, կտրում են բոլոր ճանապարհները, արտագրված տարածքներում սկսում է ուրեմն սով, կամ համաճարակ է սկսում։ Եթե նկատում են, որ ինչ-որ տարածքում բնակչությունը համակրում է պարտիզանների, ուրեմն բան են անում, վերաբնակեցում են կատարում։ Վերաբնակեցման քաղաքականությունը օրինակ շատավար է Թուրքիան, երբ որ օրինակ ասենք զազաներին կամ քրդական այլ խմբերի, որոնք հակված էին ապստամբության, ինքը տեղափոխում էր այնպիսի երկրներ, որպեսզի այդ հնարավորությունը չունենան։ Կոնտրաստ խմբերի ձևավորում։ Այսինքն դա նշանակում է, որ եթե կան ապստամբներ, կարմիր, հարկավոր է սպիտակ ապստամբներ, ջոկատներ, օրինակ ասենք
ֆրանսիացիները այդպես արեցին հնդկաչինում։ Կտանքների լայն կիրառում, այսի շատ կարևոր է, որովհետև հիմա անընդհատ խոսում են։ Մենք գիտենք Չե Գևարայի, բայց օրինակ ասենք իմպերիալիստական հերոսներին վատ գիտենք։ Դրա համար ես կուզենայի, որ դուք իմանայիք նաև իմպերիալիզմի հերոսներին։ Իմ կարծիքով 20-րդ դարի երկրորդ կեսի իմպերիալիստական ամենակարևոր հերոսներից մեկը գնդապետ ֆրանսիացի Ռոժե Տրինկենն է։ Տրինկեն ուրեմն մասնակցել է բազմաթիվ գործողությունների, ուրեմն հնդկաչինում ինքն էր, որ կազմակերպեց ուրեմն լեռնային Լաոսի եւ Վիետնամի լեռնային ժողովուրդներից, ուրեմն այսպես կոչված կոնտրաս ապստամբական խմբեր։ Հետո նոր միայն, ասենք Տրինկեի յուտը, ասենք բանում Նիկարագոյում կիրառեցին նամները։ Ինքը անվանում է ժամանակակից պատերազմը փոխկապակցված համակարգ, քաղաքական, տնտեսական, հոգեբանական, ռազմական, որ ուղղված է երկրում ռեժիմի փոփոխությանը։ Այսինքն, դուք հասկացաք, որ ինքը դնում է սառը պատերազմի կոնտեքստում։ Եթե երկիրը համակրում է սոցիալիստներին, այս արևելյան լագերին, ունեն հարկավոր է ռեժիմի փոփոխություն։ Այդ պատերազմի նպատակն այն է, որ իրենք արևելամետից պետք է դառնային արևմտամետ երկրներ։ Ուրեմն դրանում պետք է պայքարել վտանգավոր լավ զինված գաղտնի կազմակերպության դեմ եւ այլն։ Պարզ է, որ այդ սովի մատնել բանին, ասենք պարտիզանների, դա Տրինկեի գաղափարներից մեկն էր։ Առաջին ցանկացած եղանակներով ոչնչացնել պարտիզանների կամ հեղափոխականների ղեկավարներին եւ ձերբակալելուն հարկավոր է նաեւ ասենք ձգտել, որ այդ բաները թույլատնեն, բայց մի կարևոր մի բան էր անում։ Ինքը ասում է, որ չի կարելի ահաբեկիչներին եւ պարտիզաններին դիտարկել որպես հանցագործներ։ Ինչու՞, որովհետեւ նրանք ուրիշ տրամաբանություն ունեն։ Պետք է պարտիզաններին վերաբերվել որպես զինվորների, բայց քանի որ նրանք հարձակվում քաղաքացիական թիրախների վրա եւ համազգեստ չեն կրում, տարբերանշան չեն կրում, որովհետեւ եթե պարտիզանը կրում է ուրեմն համազգեստ է կրում, չէ՞, ինքը արդեն ահաբեկիչ չի, ինքը արդեն պարտիզան է, ինչու՞։ Ինքը այսպես կոչված կոմբատիերա, այսինքն պայքար բանը, կոմբատ է, բայց քանի որ նրանք, ասենք, հակակառավարական ուժեր են, ուրեմն օրինական է նրանց խոշտանգելը տեղեկատվություն ստանալու համար։ Նաև իհարկե, ասենք, թե այդ գաղափարը, որ քանի որ հասարակ մարդիկ ավելի հակված են այսպես համակրանքով վերաբերվել պարտիզաններին, հեղափոխականներին եւ այլն, ինչպես դուք տեսաք, օրինակ ասենք այն իրադարձությունների ժամանակ ի պաշտպանություն այդ բաների, որ գրավել էին ոստիկանատունը։ Հասածնացրել։ Տեսեք, ժողովուրդը ինչքան մեծ համակրանք ունի, ուրեմն այդ դա քանի որ բան չէ, գերիլա է քաղաքային պատերազմի օրինակ։ Լավ։ Իհարկե Դավիթ Գալուլան շատ կարևոր դեմք հանդիսանում։ Գալուլան հրեա է, եղել է ուրեմն երկար ժամանակ ֆրանսիական ուրեմն դեսպանատան կարևոր աշխատակիցներից մեկն է Չինաստանում եւ ինքը հենց դրանով է բան արել, որ ինքը շատ մանրամասն ուսումնասիրել է բանին, նավավար Մաո Ցեդունի ուրեմն աշխատությունները։ Կարելի ասել Դավիթ Գալուլան ուրեմն գրեց մի գիրք, որը բանն էր, հիմնվեց Մաո Ցեդունի վրա, ոնց ասում են, շուրջ տվեց Գալուլայի գաղափարները։ Ինչ էր ասում Մաո Ցեդունը։ Դուք գիտեք, որ օրինակ ասենք թե Մաոյի հիմնական գաղափարներից մեկը հանդիսանում էր ոնց որ իր այդ
Կներեք բանաստեղծական խոսքներ ասում, հեղափոխականը մարդկային ծովում պետք է իրեն զգա, ինչպես ձուկը ջրում։ Գալուլարն առաջարկում է, որ տենցը հարկավոր ցամաքեցնել, որպեսզի բան լինի։ Եվ այդ ժամանակ, երբ որ կամեն ինչ կցամաքի, ձուկը ինքն իրան կմեռնի։ Հաղթանակ ապստամբ ուժերի և նրանց քաղաքական կազմակերպությունների ոչնչացումը կազմակերպության ոչնչացումը տվյալ շրջանում հաղթանակը ապստամբների մեկուսացնում է տեղի բնակչությունից, մեկուսացում ոչ թե բռնի ուժով, այլ ապստամբներին կտրել է ժողովրդից։ Դավիթ Գալուլայի մասին մենք խոսեցինք, ուրեմն Դավիթ Գալուլայի մասին մենք խոսեցինք, որը հանդիսանում է հակապստամբական բանների, ուրեմն այդ տեսությունների, չնայած ինքը ասում է շախմատ չեն խաղում, բայց մշակել է 8 փուլեր, ասենք թե ոնց կարելի է ճնշել, ասենք պարտիզանական պայքարը եւ հայտնի տեսաբանը։ Ես էլ կներեք, ասենք դեր առաջ բանը բրիտանական իմպերիալիզմի դեմքն է։ Ինչպես տեսնում եք, Ֆրենկիցոննա, երբ որ ինքը Քենիայում, ասենք, ճնշում էր պարտիզանական պայքարը, այս լուսանկարում, երբ որ ինքը Քենիայում էր, ինքը կեղծ բանդաներ ստեղծեց, ոչմ տեղական մակարդակով մշակելու համար, բայց ինքը առավելապես հայտնի դարձավ, ուրեմն հյուսային Իռլանդիայում, ասենք Իրայի դեմ պայքարելու ուրեմն շնորհիվ, այդ բանը դարձավ, նրա մասին ասում են, որ նա օգտագործել է ռազմական հատուկ նշանակության ջոկատներ, Իրայի դասալիկներին ապստամբ առաջնորդներին որոնելու, նույնականացնելու, դիմակայելու, վարկաբեկելու և նույնիսկ սպանելու համար։ Սա էլ կներեք, տեսեք ինչքան գեղեցիկ է իմպերիալիզմի դեմքը։ Ուրեմն նախ առաջ, որպեսզի կարողանանք շարունակենք, ուրեմն պետք է ասենք, որ անկանոն պատերազմների մասին գրականության մեջ, ուրեմն տարբերակում են մտցնում ահաբեկիչ և պարտիզան հասկացությունների միջև։ Ուրեմն պարտիզանները զինված խմբեր են, որոնք օգտագործում են կարճ հարվածների մարտավարությունը, ուղղված հիմնականում կառավարության և պետական անվտանգության ծառայությունների դեմ, քաղաքական կամ կրոնական պատճառներով։ Ի տարբերություն դրա, ահաբեկչությունը բռնություն է, որը օգտագործվում է անկանոն զինված ուժերի կողմից և ուղղված է հիմնականում քաղաքացիական անձանց, առաջին հերթին խաղաղբնակչության, բայց նաև պետական պաշտոնյաների, ոչնչացման սպաների և այլն դեմ, նպատակ ունել վախեցնել և պարտադրել պաշտոնական քաղաքականության կամ կառավարության փոփոխությունները։ Ուրեմն, երբ որ Սառը պատերազմը վերջացավ, պատերազմի տեսաբանները սկսեցին խոսել նոր պատերազմների դեմ մասին, կամ կարելի է պոստմոդեռնիզմի հետ համատելով, ասել պոստանկանոն պատերազմներ եւ այլն։ Ինչն է բնութագրական, ինչպես նշեցինք, հին անկանոն պատերազմը հիմնականում պարտիզանական բնույթ էր կրում։ Ուրեմն նոր անկանոն պատերազմը այս առումով կարելի է ասել հիմնականում ահաբեկչական պատերազմ հանդիսանում։ Եթե օրինակ ասենք Միացյալ Նահանգների նպատակը, ասենք Նիքսոնի ժամանակ, ասենք Լատինական Ամերիկայում կամ ուրիշ տեղ, ասենք պարտիզանների դեմ պայքարն է, բայց Բուշի ժամանակ, իհարկե, ասենք թե Նահանգներում սկսեց նոր դարաշրջան, ահաբեկչության դեմ պատերազմի դարաշրջանը։ Ինչն է նաև կարևոր։ Մենք տեսնում ենք հենց արտաքինից, որ այդ երկու պատերազմների տեսակները պարտիզաններին, օրինակ սովորաբար ղեկավարում էին, ասենք, ինտելեկտուալները, մտավորական մարդիկ։ Նոր պատերազմները, կարելի ասել, ղեկավարում են դաշտային հրամանատարների միջև։ Չնայած, ասենք, ամերիկյան բառը ինձ ավելի շատ է դուր գալիս warlords, ուրեմն պատերազմի բարոններ բառը, ուրեմն նախ եւ երկրորդը, եթե օրինակ ասենք խոսքը գնում էր, որպեսզի Անգոլան հաստագրվի, ասենք գաղութատիրությունից, ժամանակակից պատերազմները ուրեմն անդրազգային են, այսինքն
ոնց ասեմ դες էլի մարդիկ գնում պատերազմեն Սիրիայում, հետո գալիս է Ղարաբաղ, հետո գնում են կներեք բան, ասենք Լիբիա եւ այլն եւ այլն։ Դա օրինակ ասենք որ աչքի ընկնում, այստեղ կներեք ցենզուրայի ենթարկված, բայց որ նախ առաջ շատ հետաքրքիր է թե ինչ եղավ, որտեղ առաջին հերթին նոր պատերազմների էությունը կապված է այն բանի հետ, ոնց կարամ ասել մտավորական ոնց են ասում առաջադեմ մտավորականության կամ հեղափոխական մտավորության տրանսֆորմացիայի հետ։ Ոնց մոդեռնիստները լյոտարի արտադրության դարձան մտավորականների մասն է խոսքը պոստմոդեռնիստներ։ Ուրեմն ոնց եղավ որ նրանք արտադրական պայքարի տեսաբաններին վերածվեցին քաղաքացիական հասարակության ակտիվիստների։ Այս առումով կարելի է ասել որ այս նոր ապստամբները կամ նոր պատերազմները ուրիշ նպատակ ունեն, քան թե այն, որ օրինակ այսինքն այդ պարտիզանական պայքարի դարաշրջանում էր։ Նրանք չեն ձգտում բանը ռեժիմի փոփոխությամբ, այլ ձգտում են վերահսկել այն ցածերը, որոնք կարող են կներես մուտք բերել, փող բերել կամ այդ ռեսուրսների միջոցով նրանք կարող են իշխանություն ձեռք բերել։ Ուրեմն նոր ապստամբները ուրեմն ձգտում են իշխանություն ստանալ ոչ թե նոր քաղաքականություն վարելու շնորհիվ, երևի Ռոջավան ոնց որ ասեցինք բաննա, բացառություննա, այլ քաղաքական եւ նյութական ռեսուրսները զավթելու համար։ Սա կոչվում է քաղաքական շուկայի տրամաբանություն։ Ինչ է նշանակում քաղաքական շուկա։ Քաղաքական շուկան ասում է, որ քաղաքականությամբ կարող են զբաղվել այն մարդիկ, որոնք ռեսուրսներ ունեն։ Հետևաբար, եթե դու ռեսուրսներ չունես, ուրեմն դու բացառված ես քաղաքականությունից։ Սա էլ կարելի ասել այդ նոր իրավությունն է։ Նոր պատերազմներ։ Եթե հեղափոխականները արդարացնում են իրենց գործողությունները ծրագրային քաղաքական գաղափարախոսությամբ, սովորաբար սոցիալիզմով, ապա նոր ապստամբները ուրեմն կապված են բարոյական պոպուլիզմի հետ։ Ուրեմն բարոյական պոպուլիզմի հիմքում ընկած է ուրիշին հանդեպ վախը եւ նրա հանդեպ ատելությունը։ Պոպուլիզմը կապված չի իդեոլոգիայի հետ, սոցիալիզմ լինի թե կապիտալիզմ։ Ինքը կապված է կրոնական կամ էթնիկական ինքնության հետ։ Մեր ազգային դեմքը վտանգի տակ է։ Մեր կներեք այս կամ այն եւ այլն եւ այլն։ Եթե դուք նայում եք, ասենք, թե ինչ է կատարվում, ասենք, մերձավոր արևելքում, ապա տեսնում եք, որ այդ մարդիկ չեն ձգտում աստագրված գոտիներ ստեղծել, այլ ընտրում են խաղաղ բնակչության նկատմամբ բռնություն, կամ խմտված ապակայանացում, անկարգություն, քաոս եւ այլն։ Այստեղ կարելի հիշենք Իգիլին, որ Իգիլը որոշել ստեղծել աստագրված գոտի, բայց այն որ ստեղծեց բավականին կարճ ժամանակ, չէ՞, ինքը ոչնչացրեց, չէ՞ սահմանատի Վիետնամի կամ բանի, ասենք Անգոլայի հետ, որովհետև արդեն հակապարտիզանական պայքարի այդ մեթոդներ, երբ որ դու բան ես անում, սկսում ես գործել հին տրամաբանությամբ, ուրեմն բաները կարողանում են հաջորդական։ Ուրեմն շատ կարևոր է բանը, իհարկե կոմունիկատիվ եւ հաղորդակցական տեխնոլոգիաները, որոնք թույլ են տալիս, որ օրինակ ասենք փոխում են, ասենք ցանցերի բնույթը։ Այն առումով, որ եթե կային ասենք հեղափոխական բջիջներ, չէ, եւ այլն, հիմա բջիջներ էլ պետք չեն, որտեղ ամեն ինչ տեղի ունենում բջջայինի միջոցով։ Նույնիսկ ահաբեկչություններն են տեղի ունենում բջջայինի միջոցով, եթե գիտեք, եւ իհարկե ասենք խնդիրն այն է, որ պարտիզանները մարդ են մղում։ Իսկ ահաբեկիչները ինչ են անում մարդի փոխարեն։ Ինչ որ մի բան են տրաքացնում։ Սովորաբար բջջայինի միջոցով։ Սա էլ կարելի ասել ինչ որ բան, այլի կարևոր բանն է։ Ուրեմն շատ կարևոր է, ինչպես ասում են, բանը։ Նոր պատերազմները նաև բանը, ֆինանսավորում, կարճ ասած, նոր պատերազմները ընթանում են նեոլիբերալիզմի կոնտեքստում։ Ուրեմն, եթե պարտիզանները եւ հեղափոխականները կախված էին
այլ պետությունների աջակցությունից, օրինակ ասենք սովորաբար ասենք այդ ցախ շարժումները, նույն օրինակ ասենք բասկերը, չէ, որոնք պայքարում էին, ասենք պետք է որ KGB-ն իրենց ֆինանսավորել, եթե չֆինանսավորեր, կներեք ինչ պիտի անեին։ Ուրեմն հիմնականում պարտիզանների աջակցությունը, ինչպես ասացինք, արևելյան բլոկի երկրներ, սովորաբար Կուբայի միջոցով, 80-ական թվականների նաև բանները, ոչ որոշ NGO-ներ, հիմա ուրեմն այս նոր պատերազմի բաները, հրամանատարները ստանում են մասնավոր ուրեմն աղբյուրներից, եթե կուզեք իմանաք օլիգարխներից, հիմնականում նավթային օլիգարխներից իհարկե։ Այս առումով կարելի է ասել, որ այդպիսի ֆինանսավորման աղբյուրը հիմնականում հանդիսանում են նավթի և օգտակար հանածոների, այլ օգտակար ադամանդներ կարող են լինել եւ այլն։ Ուրեմն դրա միջոցով կարող են ֆինանսավորվել այդ տեսակի նոր պատերազմներ կամ եթե կուզեք ես կօգտագործեմ հիբրիդային պատերազմ նորի փոխարեն, որտեղ դա ավելի տարածված։ Բայց ես ուզում եմ ասել այդ նորույնի պոստի եւ մոդեռն պատերազմների տարբերությունը, ուրեմն զենքի առևտուր, բանի առևտուր, նարկոտիկների առևտուր եւ այլն եւ այլն։ Գիշատչային ձևեր, պատաններ, շանտաժ, բայց ամենի կարևորը հարկավոր է հասկանալ, որ նոր պատերազմները ուրեմն էժան պատերազմներ են։ Ես կուզենայի այստեղ ձեզ հիշեցնել Ղարաբաղի պատերազմը, գիտեք չէ, մեր երկրի վրա ինչ նստեց Ղարաբաղյան պատերազմը։ Մի քանի միլիոն դոլար, որտեղ զենքը ձրի է երկրներից, ամեն ինչը ձրի է այս կողմենքով, ուրեմն երբ որ արևելյան բլոկը փլուզվեց, առաջացավ լիքը էժան զենք։ Ընդ որում այդ էժան զենքը այդ տեսակ բանը, պատերազմի բարոնները, ասենք որ շատ, ոնց ասեմ, կոպեկներով սկսեցին գնել։ Կոպեկներով։ Նույն օրինակ ասենք թե այդ զենքի հիմնական մասը, սովետական զենքի այդ մասը, որ Գրաչովն ու Վազգեն Սարգսյանը վաճառեցին, հիմնականում գնաց Աֆրիկա ու Մերձավոր Արևելք, ասեմ դες։ Այսինքն Ղարաբաղին չմնացել է։ Ես դա ուզում եմ նշել, որ կդես հայրենասերները անկարծ չուզում այդ փաստից, որ կներեք այդպիսի զենքի մեծ բանն։ Միջև հիմա էլ, ուրեմն գոյություն է հայ-ուկրաինական հնդկական մի ընկերություն, իբր թե ավիացիոն, որը Միավորված ազգերի կազմակերպությունը կարծեմ 7 տարի առաջ ճանաչեց համար առաջին ապօրինի զենք վաճառող ընկերությունը։ Շատ կարևոր է ուրեմն այդ հանգամանքները, այսինքն ինչ է նշանակում էժան, օրինակ ասենք, Միացյալ Նահանգների համար պատերազմ վարել է թանկ հաճույքը, բայց հիմա պատկերացրեք օրինակ ջիհադիստը։ Ջիհադիստը կներեք ասենք թե չես հայմատի ջիհադիստի արած ծախսերը կամ նույն իգիլի արած ծախսերը, չես կարող համատել այն ծախսերի հետ, որ անում են, ասենք, այսպես կանոնավոր բանակ ունեցող երկրներ այդ ամեն ինչի համար։ Իրենց պետք չի ինչ-որ մի բան զավթել, չէ, ասենք, ոնց որ բացատրեցինք, իրենց հարկավոր է մեր կու բան պայթեցնել։ Հիմա նայեք, օրինակ ասենք, թե բանը, այդ շեհիդը, չէ, որ գնում է իրան պայթեցնում է։ Ինքը շատ ավելի էժան արժի, քան թե ասենք Բայրակտարը։ Ինչի համար եք ծաղում, բայց իրանք հենց այդպես էլ մտածում են, դուք մեզ նահանգների մասին են սովորաբար ասում, չնայած ասենք քրդերի մոտ իհարկե դա բաներ են, քրդերի պարտիզանական պայքարը հիմնականում Բայրակտարներով են ճնշել, բայց այդպես է բանները, երևի կինոներում տեսել եք, գալիս են հարվածում են, ասենք ջիհադիստների կետերի, դե նրանք էլ ասենք քանի որ բան չունեն, տենց լավ հարվածային էշտեր չունեն, ուղարկում են իրենց։ Սա ասիմետրիկ պատերազմ է։ Ընդ որում ամենակարևոր առանձնահատկությունը բանը, եթե Ամերիկան ունի այդքան լավ զենք, այդքան լավ կներեք ինքնաթիռներ,
բաներ, սպուտնիկներ եւ այլն, ջիհադիստները կարող են օգտագործել դա որպես իրենց պլյուս։ Որտեղ կներես ասենք թե ամերիկացիները ասում են, գնանք բան անենք, հետևենք ֆինանսական հոսքերի։ Իսկ կարող ֆինանսական հոսքեր չկա, որտեղ դա կներեք բան է։ Կարող են ընդհանրապես մի քանի միլիոնով կարող է բան անել, այսինքն շատ էժան անստու։ Իմ դերս ես ասեմ, իհարկե ասենք մենք գիտենք իսլամական ֆունդամենտալիզմ, իհարկե մենք գիտենք թե ինչու համար օրինակ ասենք, այս առումով բանն է, այստեղ չգիտես ինչի դուրս է թռել։ Ինչն է հարկավոր նստել, որ այսօրվա դրությամբ պատերազմը վարում են այսպես կոչված էթնիկական կամ կրոնական ձեռնարկատերերը։ Ինչ է նշանակում բանը ձեռնարկատեր տվյալ դեպքում, որովհետև ինքը վարում է պատերազմ, չէ, ռեսուրսների համար։ Ինչ եղավ, օրինակ այն մտավորականները, որոնք ասենք թե ազատագրական պայքարի, չգիտեմ, ծրագրեր էին մշակում։ Մոտավորապես 80-ական, 90-ական թվականներին այդ մարդիկ, որոնք կարող էին դառնալ, չէ, ասենք պարտիզանական պայքարի տեսաբաններ, դարձան քաղաքացիական հասարակության տեսաբաններ։ Եվ այստեղ մենք, որ նայում ենք 90-ականների սկզբին, չէ, Հարավսլավիայի խորհրդային միության օրինակով, մենք տեսնում ենք, որ ինչ է կատարում տրանսֆորմացիա, այսինքն մարդը ձգտում է դեմոկրատիայի, բայց էթնիկական սեպարատիստը կամ կրոնական սեպարատիստը ձեռնարկատերը, ինքը ուրեմն դեմոկրատիայի համար պայքարը կարա վերածի ազգային շարժումի։ Այս առումով մենք կարող ենք ասել, որ պոստսովետական տարածքի այդ պատերազմները, Հարավսլավիայի պատերազմները հանդիսանում են առաջին նոր պատերազմները ամբողջ աշխարհում։ Ես նորից եմ ասում, այստեղ շատ կարևոր է, որ ասենք ապշեցուցիչ էր, թե զենքը ինչքան ձրի էր այն ժամանակ, սովետական փլուզման, ասենք առաջին մի քանի տարիներին։ Եվ այդ առումով, եթե ընդհանրացնենք, մենք կարող ենք ասել, որ ասենք այդ կրոնական եւ էթնիկական սեպարատիստների շարժումը ուղղված է քաղաքացիական հասարակության դեմ։ Միայն քաղաքացիական հասարակությունն է, որ այսօր կարող լինի այդ առումով, ոնց են ասում, միակ գարանտը խաղաղության։ Եթե կանտը ստեղ լիներ, ինքը կասեր, այո, ճիշտ եք ասում։ Եվ իհարկե ասենք, շատ կարևոր է ուրեմն բաների համար, որպեսզի այսինքն այդ հիբրիդային պատերազմները վարվեն, հետ ճշմարտության իրադրությունը։ Ուրեմն, եւ այդ առումով ասենք, եթե նայում ենք 90-ականների, չէ, ասենք այդ բանները, եւ Արցախյան երկրորդ պատերազմը, այդ համեմատությունը շատ լավ արել է Վահրամ Մարտիրոսյանը, որը 11 մասից բաղկացած, բայց մեր չի էլի պրինցիպի, բայց լավ գիր կարող է ստացվել դրանից։ Ոչում նստեք կարդացեք դա ոնց են ասում այդ բանը Վահրամ Մարտիրոսյանը այն մարդկանցից է, որ ինքը լավ տիրապետում է տեխնիկայի։ Մեր գրողները տեխնիկան չեն տիրապետում։ Օրինակ ասենք դետեկտիվ չէ կարող բերել, բայց օրինակ ասենք նորմալ մարդը կարա իր տեքստը դարձնել դետեկտիվ։ Ну, եւ այլն էլի։ Այսօր դա շատ է դարձի դետեկտիվը։ Այդ առումով վիրանք որ հիմա կարդամ այդ տեղը, մնացածն էլ դուք կարդաք, թե ինչ դեր կարող է կատարել, ժամանակակից միջոցները այդ առումով այդ պատերազմների համար։ Վիրավորանքներն ու ատելությունը սովորական է դարձել Հայաստանում, Սամվելով այդ հատուկ այդ ցիտատն եմ ընտրել, կարծեմ 4-րդի միջը գրած 3-րդ։ Այդ ճշմարտության երբ փաստորեն համահավասար շրջանառում են դավադրության տեսություններն ու կեղծիքները։ Համավարակի առողջությամբ այդ պատկերը թագաժահարանգներ հոդվածաշարում։ Սրանով վերջ։